Տավուշի գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնը շարունակում է համագործակցությունը Տավուշի մարզի համայնքների հետ, որտեղ իրականացնում է սեմինարներ, դաշտային օրեր, խորհրդատվություն, տեղեկատվություն։ Գամկը կատարելով համայնքային զարգացման, գյուղատնտեսության գծով խորհրդատվություն, իրականացնում է նաև շուկայավարման և տեղեկատվության գործընթաց։ Աջակցելով գյուղացիական տնտեսություններին խորհրդատվության, նոր տեխնոլոգիաների ներդրման, արտադրության կազմակերպման ասպարեզներում, նպաստում է դրանց կայացմանն ու եկամուտների ավելացմանը, ինչի վառապացույցն է անհատ տնտեսությունների և ֆերմերների սեփական հողամասում և ջերմոցներում աճեցրած բարձր և որակյալ բերքի ստացումը։ Երկու օրը մեկ անգամ ստին առավոտ ենք անում, գները մաչել են մյուս պունկտերի նկատմամբ, թարմ են, լրիվ առողջ բանջարանը ծախում, ինչ պետք ալում, ամեն ինչ կա ստեղ։ Համ թարմը, համ որակով ալնամ, համ էժանամ, դրա համար էլ գալիս ենք միշտ սեն առևտուրն անամ։ Սակայն ֆերմերներն ունեն բերքի իրացման խնդիր, որին յուրօրինակ լուծում է տվել Տավուշի մարզի նոյեմբերյանի տարածաշրջանի տուր և առ ընկերության տնորեն Սամվել Գասպարյանը, ով գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի շահառուներից է և տարիներ շարունակ հաջողությամբ համագործակցում է ԳԱՄԿ-ի հետ։ Նա 2000 թվականին ընտրվել է տարածաշրջանի ֆերմերների միության նախագահ։ Ազգաբնակչության հոգսերին ականջալուր գործարարի կողմից անվճար տրամադրվող շուկայում անհատները իրենց սեփական հողի մշակումից ստացված ավելցուկ բերքը կարող են վաճառել շուկայականի ցածր մատչելի գներով։ Վաճառում ենք մեր հողամասում աճեցրած, ասենք, բանջարեղենը։ Դրա հետ միասին մեր տնական հավիտն ենք վաճառում։ Ինչ որ ունենում ենք, ստեղծում ենք այն պայմանները, որ ժողովուրդը մի քիչ ավելի մատչելի գներով օգտվի շուկայական այս վիճակից, ու այդ հնարավորությունը հիմնականում մեզ տրվում է Սամվել Գասպարյանի կողմից, այս հնարավորությունը, որ առանց վճարելու, առանց տեղին հարկ վճարելու մենք օգտվում ենք այս լավ պայմաններից։ Սա մեր տեղական ապրանքն է, սա ես Բերդավանից եմ, ես եմ եկել եմ վերվաճառեմ, մեզ տեղեր տրել են անվճար, ու շատ ուրախ ենք դրա համար, որ մարդիկ մեզ օգնում են։ 2012 թվականի միջազգային ագրոֆորումի ժամանակ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության կողմից Սամվել Գասպարյանը արժանացել է ոսկե մեդալի։ Այդ տարիներից սկսած մինչև օրս շատ հաջողած ձևով համագործակցում ենք ԳԱՄԿ-ի հետ, մարզային ԳԱՄԿ-ի հետ, ու մեր ծրագրերը միշտ էլ լավ արդյունքներ են տալի և ֆերմերները շատ գոհ են։ Վերջի ժամանակներում մեր տարածաշրջանում բացակա մեր շուկան, սադախլուի շուկան փակվելուց հետո ժողովուրդ հնարավորություն չունեն ինչ որ իրանց ավելցուկ արտադրած ավել միսը կամ բանջարեղենը, միրգը վաճառեն, միտք առաջացավ համատեղ գործունեությունից, որ մենք ստեղծենք մի հատ շուկա և այդ շուկա մարդիկ կարողանան ապրանքը վաճառեն։ Տեսնելով ժողովրդի վիճակը, մենք որոշեցինք, որ շուկան պետք է տրամադրվի անվճար, պետք չի ժողովրդից ինչ-որ մեր կոպեկի համար գումար վերցնել, և այդպես էլ արվում արդեն երրորդ տարին աշուկան գործում է, դուք էլ ինքներդ նկատեցիք, որ լավ էլ աշխատում է, և մարդիկ ինձ թվում է, պետք որ գոհ լինեն մեր գործունեությունից։ Ինձ թվում է, մեր տարածաշրջանի ժողովուրդը մեր լորվա անտառների ու բնության հետ համահունչ մի քիչ շուկայական հարաբերություններից հեռու են կայնած։ Առաջներում էլ ես հիշում եմ, մարդիկ շուկայում վաճառելու ցանկություն երբեք չեն ունեցել։ Ունեցել ենք նաև սովետական ժամանակաշրջանում շուկա, որը շատ քիչ էր Ադրբեջանից ժողովուրդը գալիս էին վաճառում, իսկ մեր ժողովուրդը ոչինչ չէր ուզում վաճառում։ Հիմա հարաբերությունները փոխվել է, այս հարաբերությունների ժամանակ մարդը հարկավոր է իր ավելցուկ ապրանքը վաճառի։ Ես կոչ եմ անում մեր ժողովրդին, իրանց մի քանի դույլ դամբուլը կամ ավելացած ցոյենը կամ ավելացած բանջարեղենը դնեն շուկայում վաճառեն, դրանից եկամուտ ստանան։ Դա իհարկե անհարմար չի, ամոթ չի, մեր ժողովրդի համար համարվում է դա մի քիչ անհարիր, որ շուկայում տանի ապրանք վաճառի։ Նորագույն տեխնոլոգիաների, գիտության բնագավառի նորությունների, գյուղատնտեսության ոլորտին վերաբերող բոլոր նորությունների մասին տեղեկատվությունը ԳԱՄԿ-ը իր խորհրդատուների միջոցով առաջինն է լուսաբանում թերթի, անձնական շփումների, ինտերնետային կայքի միջոցով։
Յուրաքանչյուր համայնք ունի իր ակտիվից ընտրված խորհուրդ, իր նախագահով և անդամներով, ովքեր իրենց համայնքի կարիքներն են բացահայտում, առաջարկություններ անում, համատեղ ջանքերով առաջադրված խնդիրներին լուծումներ են տալիս։